Երեք մեր եկեղեցու ամենամստոններից մեկն էր, որ կոչվում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի, նրա տղաների, նրա թոռների հիշատակի օր։ Բանը շատ կարևոր է, որ մենք հիշենք։ Գրիգոր Լուսավորիչը հենց սրա համար եկավ Հայաստան, որպեսզի անեծքը ու նզովքը իր ընտանիքի վրայից վերցնի։ Եվ հենց այս պայմաններով էր, որ եկեղեցին նշում է նրա երեխաների, նրա թոռների Սուրբ հիշատակի օրը, որ ասում է, տեսեք այս մարդը, որ անեծքը, նզովքը շատ կարևոր համարեց, ինչպես Սուրբ Հոգի Աստվածը Հայրը որդին և Սուրբ Հոգին սրանց ազգի մեջից անեծքն ու նզովքը մի կողմ դրեցին, վերացրեցին։ Մենք այսօր ազգովի հանդիպել ենք այս նզովքին։ Տերը մեզ համբերատարությամբ դրանից ազատվելու շնորհք և ողորմություն անի։ Այսօր երկրորդ մասն ենք բանանելու, քարոզելու հավատամքի։ Ուրեմն հավատամքը բոլորս երգելով գիտենք, արտասանելով քիչ գիտենք, ես այսօր արտասանեմ մի քիչ։ Հավատամքի մի Աստվածի Հայրն ամենակալ արարիչը երկնի և երկրի երևելյաց և աներևութից։ Եվ իմ Տեր Հիսուս Քրիստոս, որդի Աստծո, ծնյալն Աստծո հոր է, միածին, այսինքն հեութեն է հոր։ Աստված Աստծո, լույսի լուսո, Աստված ճշմարիտ, Աստծո ճշմարտ է ծնունդ և ոչ արարած։ Մենք անցյալ անգամ տեսանք, որ Աստված երեք անձով է հանդես գալի, բայց երբեք չի կարելի ասել երեք Աստված։ Եվ մենք տեսանք, որ Հիսուսը հարություն առնելուց հետո առաքյալների սովորեցրեց եկեղեցու հավատո առաջի հանգանակը, հանուն Հոր և Որդվո և Հոգվույն Սրբո ամեն։ Այսինքն Հայր, Որդի և Սուրբ Հոգի երեքն են և սրանք միասնական են։ Սա աստվածության փառքն է։ Որպեսզի կարողանանք այս բաները զատորոշել, մենք տեսանք, որ նաև որ Հայր Աստված Որդու և Սուրբ Հոգու հետ ոչ մի բանից, ոչինչից ստեղծեց այս տիեզերքը։ Սա շատ կարևոր մի դեպք էր։ Աստված ոչինչից ստեղծեց այս աստղերը, լուսինը, արևը և մարդկանց և այլը։ Եվ մենք մի հետաքրքիր բան համոզվեցինք, որ անցյալ անգամ, որ երկու հավիտենականություն կա։ Մենք ասում ենք հավիտյանս հավիտենից ամեն։ Առաջի հավիտենականությունը սկիզբը գիտենք, բայց դեպի հավիտենականության գնացող մասը չգիտենք։ Առաջի հավիտենականը աշխարի ստեղծումից առաջ եղող հավերժությունն է։ Երկրորդ հավիտենականը, երբ որ Քրիստոսը երկրորդ անգամ գա, գրված է հայտնության գրքի մեջ, այլևս ժամանակ չի լինելու։ Լինելու է մի հավիտենական կյանք, դրա համար մենք ասում ենք հավիտյանս հավիտենից։ Ես այսօր այս ժամագիրքն եմ բերել հին ժամագրքերում։ Սկզբում գրված էր նաև Գրիգոր Տաթևացու մեկնաբանությունը հավատո հանգանակի։ Մենք այսօր մաթեմատիկորեն չենք կարա այս բաները ապացուցենք, բայց կարող ենք պնդումներ անել, որ մենք կարող ենք հավատքով այն ամենը ընկալել։ Հիմա կարդանք խոսքի մասին։ Անցյալ անգամ ես քննեցինք, որ մենք խոստովանում ու հավատում ենք ամենակատար սրտով Հայրն Աստված, որ անեղ է, անծին է, անսկիզբ է, նաև ծնել է Որդուն, բխողն է Սուրբ Հոգու։
Հավատում ենք, որ բանն Աստված, այսինքն Հիսուս Քրիստոսը, ինքը անեղ է։ Անեղ, այսինքն անհասանելի։ Եկեք մենք ճիշտ մի հատ ընկալում որդի գրենք։ Մենք այսօր ինչ որ տեղեկություն որ ունենք, մենք ունենք ճանաչողության մի մեթոդի հիմքի վրա, որը եկեղեցին անվանում է հայտնություն։ Եթե Աստված այս գաղափարները, այս մտքերը մեզ հայտնած չլներ, մենք չենք կարա նրա մասին որևէ բան իմանալ։ Օրինակ, Հիսուսն ասում է, ես գնում եմ հոր մոտ և ուղարկելու եմ Սուրբ Հոգին, որպեսզի դուք որդ չմնաք։ Դժբախտաբար, երբ որ այսօր մենք նայում ենք մեր քրիստոնյաների կյանքը, մեզնից շատերը որբի նման են ապրում։ Կարծես թե այս խոսքը Հիսուսը չի խոսել։ Այսինքն Աստվածաշնչում լուրջ խոստումներ կան, որ այս խոստումները մենք վերցնելով, սեփականացնելով, յուրացնելով կարող ենք մի սքանչելի կյանքի հաղորդ լինենք։ Անեղ նշանակում է անքննելի, չքննադատվող, որ ման գազ խոշորացույցով վրեն մի դեֆեկտ չես կարա գտնես։ Սա շատ կարևոր մի գաղափար է։ Վերջապես, Տաթևացին շատ ընտիր մի ձևակերպում ունի երրորդության մասին։ Մենք հավատում ենք նաև Սուրբ երրորդությանը, մի բնություն, մի Աստվածություն, ոչ երեք Աստված, այլ մի Աստված, մի կամք, մի թագավորություն, մի իշխանություն, արարիչ երևացողների և աներևույթ բաների։ Մենք անցյալ անգամ տեսանք, որ կան տեսանելի բաներ, այս տեսանելի բաները կարան լույս արձակել, աստղադիտակներով կարող են քննել այդ լույսը, բայց կան նաև անտեսանելի բաներ։ Մեր հեռուստացույցը երևի աշխարհի շատ հեռուստացույցներ, աթեիստական հեռուստացույցներ են։ Անցյալ անգամ ցույց է տալի Տիրամոր մասին այդ երևումներից մեկը, ասում է, տեսակ ինչ լույս է կուրացնող, մի հատ էլ կինը, ուրեմն այլ մոլորակայիններ են եկել։ Ես մի հոգու շատ հետաքրքիր ասի, լավ, ընդեղ կյանքը որտեղից, շշկրվավ։ Հիմա ես կյանքը բացատրում էին ասել, չեղավ, հետո ասում են, այնտեղ է, այնտեղ որտեղից, նույն հարցն է։ Այսինքն, տեսեք, այսօր մենք լավից վատից մի փոքրիկ հավատք ունենք և այս հավատքը գուրգուրալով պահում ենք, որովհետև այս հավատքն է, որ մեզ հավիտենական կյանքի սկիզբն է տալու։ Ուրեմն եկեղեցին ինչ է գտնում, որ սկզբից եղել է Աստված, հետո նրանից ծնվել է Հիսուս Քրիստոսը, մինչև աշխարհի ստեղծումը, և դրանից հետո բխել է Սուրբ Հոգին։ Մենք մի հատ գիրք էինք տպել, որը դժբախտաբար մեր ժողովուրդը ժամանակ չունի կարդալու, այնքան զբաղված է։ Ուրեմն այս մարդը ասում է, վերցրեք Իսլամը կամ ուրիշ մի կրոն, մի աստվածական կրոն։ Այս մի Աստվածը ասենք սեր է, չէ՞, հատկանիշը։ Բայց իրա սերը որտեղ կարա իր հայտքը, ում պտի սիրի։ Երբ որ տիեզերքը չկա, ոչ մի բան չկա, արարած չկա, և Աստված իրա սերը հայտնում է Սուրբ երրորդության մեջ, երբ որ ինքը անսահման սիրում է որդուն, անսահման սիրում է Սուրբ Հոգուն։ Ուզում եմ գնանք մի քիչ առաջ, միշտ հիշեք, ասում է Տաթևացին, որ սա մի Աստվածություն է, ոչ թե երեք Աստվածներ, այլ մի Աստված, մի կամք, մի թագավորություն, մի իշխանություն, արարիչ երևելիների և աներևույթ բաների։ Սրանք շատ կարևոր են, երբ որ մեր աչքի առաջ մենք հիշում ենք Հիսուսի չարչարանքները, մատնությունը, մենք պիտի հիշենք, որ Հայրը, Որդին և Սուրբ Հոգին հոժարվեցին մատնվել։ Հիսուսը ասեց, ես իշխանություն ունեմ, հիշում եք,
իմ կյանքը դնելու եւ իշխանություն ունեմ կյանքը սառնելու ես այս պատվերս հոր աստծուց եմ ստացել եւ Սուրբ Հոգի Աստված ներկնքել է ու հաստատել ուրեմն սրանք մի կամք ունեն ոչ թե երկու կամք հապա մի կյանք հիմա ուզում եմ մարդեղության մասին մի քիչ կարդանք մենք հավատում ենք որ այս երեք անձերից մեկը բանն Աստված կամ Աստծո խոսքը ծնվեց հորից նախքան հավիտենականը իր ժամանակին իջավ Աստվածածին կույս Մարիամի որից առավ արյունը նրա միավորեց ընդ իր Աստվածությանը Ին ամսյա ժուշկալությամբ արգանդի անարատ կույսի եւ եղավ Աստվածը կատարյալ մարդ կատարյալ հոգվով մտքով մարմնով մի անձ մի դեմք միավորյալ մի բնություն սա շատ կարեւոր բան է մեր եկեղեցու դավանանքի համար ուրեմն Աստված որոշեց Հիմա որ թիվն է 2015 2015 տարի առաջ որոշեց եւ երկնային թագավորությունից իջավ բնակվեց Սուրբ Կույսի արգանդի մեջ հա եւ ի՞նչ արեց միացրեց իր մարդկային էությունը նրա մարդկային էությունը Սուրբ Կույսի իր աստվածությունը Երբ որ դուք խոսեք ուրիշ հավատացյալների հետ, սրանք տարօրինակ գաղափարներ ունեն։ Ասում են, որ Հիսուսը հոգնեց մարդ էր, երբ որ հրաշք արեց Աստվածն էր, ոչ։ Մի դեմք, մի անձ Հիսուս Քրիստոս։ Ուրեմն ինքը ամեն դեպքում Աստված էր եւ մարդ։ Բոլոր դրսեւորումներում այդպես էր։ Մենք իրավունք չունենք նրա կյանքի որոշ դրսևորումներով խոսել, որ ինքը այստեղ մարդը այնտեղ Աստված է։ Մեր եկեղեցին հիշում եք այդ երեք սրբյանը, Սուրբ Աստված, Սուրբ եւ Հզոր, Սուրբ եւ Աննա, որ խաչվեց սրվասն մեր մողորմյա մեզ, ուրեմն խաչվողը չարչարվողը կատարյալ մարդ, կատարյալ Աստված, մեր Տերն էր Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն չի կարելի ասել, եթե մատնվեց, Հուդան գնաց իրան ծախով, փողով մատնեց, ուրեմն այդտեղ մարդը մատնեց։ Այսպես բաժանումներ մեր եկեղեցին, մեր մտածողության մեջ պիտի չլինի։ Այո։ Ուրեմն հետաքրքիր է, որ այս Աստվածամոր արգանդի մեջ իջնելը ուղիղ եղել է 9 ամիս եւ 5 օր։ Ուրեմն 9 ամիսը ընդհանուր հղության օրերն էին այդ ժամանակներում մտածողության։ Հիմա ինչ ասես կարալնի հիմա։ Եվ 5 օրն էր Արուս Զավակի այդ գումարումներ, ճիշտ մարդկային բնության նման իր այդ հղությունը տվեց։ Ստեղ շատ կարևոր է, որ Հիսուս Քրիստոսը ունեցել է իր ուրույն միտքը, իր ուրույն կամքը, Հիսուս Քրիստոս անունով եւ ունեցել է իր հոգին, Հիսուս Քրիստոսի հոգին։ Մի անձ, մի դեմք, միավորյալ մի բնություն, Աստված մարդացյալ, առանց փոփոխման, առանց այլայլության, անսերմ հղություն անապական ծնունդ որպես ոչ է սկիզբ նրա աստվածությանը եւ ոչ ոչ վախճան նրա մարդեղությանը օրինակ մենք չենք կարող ասենք Քրիստոսի ծննդից 5000 տարի առաջ մի միլիարդ տարի առաջ մի միլիոն տարի առաջ աստված կար Հիսուսը կար թե չէ իհարկե կար ուրեմն նրա աստվածությունը սկիզբ չունի Եվ մենք կտեսնենք, որ նրա մարդեղությունը վերջ չունի։ Օրինակ, Հիսուս երբ որ հարություն առավ, Աստված կարար այդ վերքերը նենց աներ, չլներ։ Հիշում եք,
Քանի վերք ուներ? Միլիոնավոր, բայց մեծ վերքերը քանի հետ է հատեին? 5. Ուրեմն, բայց երբ որ անապական մարմնով խառություն առավ, իր վերքերը մնացել էին. Եվ Թովմասին ասում է, հիշում եք, ասում է, արի շոշափի, ձեռքդ մտցրա կողքս, մի եղիր անհավատ, այլ եղիր հավատացյալ. Մենք բոլորս մեր ձեռքերով խփել ենք, կպել ենք, հպել ենք Հիսուսի վերքերին, ցավացրել ենք այդ վերքերը. Մեր հայրերից մեկի աղոթքն էի կարդում, ասում է Հուդա, դու մի անգամ քո տիրոջը մատնեցիր, բայց ես ինչքան եմ մատնել քեզ, մեղա Աստծո. Սա շատ կարևոր մի մոտեցում է, որ մենք երբեք մի կողմ չթողնենք. Եվ այս բանը Աստվածաշնչով ասում, քանի որ Հիսուս Քրիստոսը նույնն է, երեկ, այսօր և հավիտյան. Ուրեմն, այստեղից նշանակում է անփոփոխ ու հավիտենական Աստված է և չփոխվող է, նույնն է. Այսինքն, նրա Աստվածությանը սկիզբ չկա, օրինակ տեսեք, ասում է, սկիզբ եղավ, և այդ սկզբում Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, չէ? Այսինքն ոչնչից։ Մենք հիշում ենք մանրամասը քննեցինք, թե ոնց էր գիտությունը փոխվել, և գիտական կողմը գիտությունը ապացուցել էր, որ պայթունից է եղել տիեզերքը, այսինքն սկիզբ ունեցել։ Ոչնչից պայթել է և եղել է այս ամբողջ, ուրեմն տիեզերքը։ Հիսուսի Աստվածությանը սկիզբ չկա, Հիսուսի մարդեղությանը վերջ չկա։ Սա շատ կարևոր բան է։ Հիշենք հայտնության գրքի մեջ։ Հայտնության գրքի մեջ Հովհաննես առաքյալը հափշտակվում է երկնային թագավորությունը, երկնային Երուսաղեմը, երկնային այդ քաղաքը, չէ՞։ Եվ ի՞նչ է տեսնում Աստծո գահը։ Եվ այդ գահի վրա ինքը տեսնում է մի մորթված կարմուկի, այսինքն իր վերքերը այդ հավիտենականության մեջ մնում էին։ Եվ Հիսուսը շրջապատված էր սրբերով, հիշում եք, 144,000 Իսրայելի ժողովրդից, 1 միլիոն ավելի մոտիկ էին նրան կանգնած, և 100 միլիոն դրանցից հետո էին կազմած, հետո տեսավ մի բազմություն, որ այլևս հաշվել չի լինի։ Գնանք առաջ։ Հիմա ես նույն բանը մեր հավատամքի մեջ կարդանք, որ հաղագս մեր մարդկան, մեր փրկության համար, իջավ երկնքից, մարմնացավ, մարդացավ, ծնավ կատարելապես իմարյամա սրբոքուսեն Սուրբ Հոգով, որով է առավ մարմին, հոգի, միտք և ամեն ինչ, որ է իմարդ, ճշմարտապես և ոչ կարծիքով։ Ուրեմն, այտենց աղանդներ դուս եկան առաջի դարում, որոնք ասում են, Հիսուսը ուղղակի մարդկանց երևում էր, որ ինքը ճշմարիտ մարմին չուներ, այստեղ կտեսնենք երկու պնդում, մարմնացավ և մարդացավ։ Օրինակ, այդ կեղծ ավետարաններ կան Թովմասի բան, սա հենց կարդակ կիմանակ, որ սրանք իսկական ավետարան չեն։ Անդե գրացա, որ մի անգամ Հիսուսը առյուծ դառավ։ Ինչ ասես կարա գրել, ինչ մարդը կարա գրի, բայց Սուրբ Հոգիով լեցված մեկը չի կարա գրի, որը մեր ճշմարիտ ավետարանը։ Ուրեմն, երբ որ ասում ենք, ինքը մարմին առավ, մենք պետք է հիշենք նաև մարդացավ, հետո Աստված միացին որդի ունի, երկու հատ չունի, միացին որդի, այսինքն այդ մի հատը նա։ Դժբախտաբար հավատացյալներ կան, որ կարծում են, թե Աստվածածինը լիքը երեխեք ունեցավ,
այդ մոլար վարդապետությունը աստվածաշնչում էսի հետո խոսենք սուր աստվածամոր վերափոխման տոնի առթով երեք տեղ գրած աստվածաշնչում որ աստվածը որ Հիսուսը միամոր զավակեր ասիկա մոր միակ երեխան է եղել երկրորդ Այդ ինչ տղամարդ պտիլն է այդ արգանդում, որ Հիսուսն է եղել համարձակվել կնոջ հետ կենակցել, մեր ուղեղները սատանան հարթուկելը, մեր ուղեղի ծալքերը կարծես թե տափակել են, Տերը թող մեզ ողորմություն անի։ Շատ հետաքրքիր է Հիսուսի հաջորդ մարմնացյալ Աստծո հաջորդ քայլերը չարչարվեց, խաչվեց, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ, բարձրացավ երկինք նույն մարմնով, նստեց հոր աջ կողմում։ Հիշում եք այդտեղ, որ սարկավագը Հիսուսի այդ սկիհը բերումա։ Ո՞վ է սա։ Հա՞։ Ո՞վ է սա թագավոր։ Հա, ո՞վ է։ Ինչն է արսում, ո՞վ։ Այսինքն Սաղմոսից է, չէ՞, 24-րդ Սաղմոսից։ Մեկ էլ է, դու պատկերացրեք, հրեշտակներից մեկը ես ու դու ենք, դու գիտենում, հա, մի հատ մարդական է, տեսքով, ասմ է սովը, ասմ է սա պարքի թագավորն է, ով է սա թագավոր պարած, և դեր, դերը, ամբողջ տիեզերքը իրան է ենթարկում, և ես դերը մարմին առած բարձրանում է տենց երկինք, Հիշում եք այդ համբարձման լեռան վրա, հենց սենց գնում էր և ձերքերը սենց պահած աշակերտներին օրհնելու էր գնում։ Ո՞վ է։ Անհնարդը, մարդը չի կարա երկինք գնա, բայց Հիսուս Քրիստոս մարմին առավ, կատարյալ մարդ և Աստված լինելով համբարձվեց այդ Աստծո թագավորությունը, որ իր փառքը պատմի Աստծուն։ Հիմա տաթևացին էստեղը մեզ պատմում է, ինչ է ասում։ Հավատում ենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը շրջեց երկրի վրա։ 30 տարեկանից հետո եկավ մկրտվելու, հայրը վերևից վկայեց, դա է իմ սիրելի որդին։ Հոգի Սուրբը աղամնակերպ իջավ նրա վրա, սատանայից փորձվեց և նրան հաղթեց։ Ունակ է սատանայի փորձությունը, մենք դի հասկանակ, որ սատանան շատ լուրջ, խելացի, տաղանդավոր, հավիտենական հիշողությունով մեկնա, որ հիմար չէր կար Աստծուն փորձեր։ Նրա Հիսուսի կատարյալ մարմին ունենալը նրան տարավ փորձության։ Օրինակ տեսեք, ինչ գիտեր Սատանան, որ մարմինը կատարյալ է, որ թլպատություն արեցին Հիսուսին, թլպատեցին ու սիրորդ օրը, արյուն թափվեց։ Սա 100%-անոց նշան էր նրա կատարյալ մարդ լինելուն։ Եվ այդ արյան հոսքը էր, այդ արյունն էր, որ իշխանություն տվեց Հիսուսին, մինչև խաչի վրա իր արյուն թափելը ինքը զորություն, զորավոր գործեր անի և հրաշքներ անի։ Ուրեմն տեսեք, փորձեց չարը։ Եվ այս փորձությունների մեջ Հիսուսը հաղթող դուրս եկավ։ Մարդկանց քարոզեց փրկությունը, աշխատեց մարմնով, վաստակեց, սովածացավ, այսինքն, տեսեք, Հիսուս սերները սենց հետևը դրած մանջեր գալի, ասեր, ճաշը լնի, հացը լնի, գինի լնի, խմեմ, ապրեմ մինչև 30 տարեկան դառնալը, ինքը այդ իր հոր սովորացրած արհեստով ինքը աշխատում էր։
եւ ասում է վաստակեց իր եւ մոր մեր մամայի համար ապրուստ էր վաստակում ապրուստ էր հայթայթում հետո քաղցեց հիշում եք Հիսուսը լացեց քաղցը զգաց այսինքն մարդկային բնության մեջ ինչ կա Հիսուսը զգաց ծարավեց հետո եկավ կամա վիճարչարանս խաչվեց մարմնով մեռավ կենթանի աստվածությամբ մարմինը դրվեց գերեզմանի մեջ միավորված աստվածությամբ շատ լուրջ բան է ես այս բանի մասին շատ մտածեցի տեսա խելքս չի պատում ասի փառքես դեր ուրեմն երբ որ մարմինը դրել են գերեզմանի մեջ աստվածությունը մեջն է հոգով իջել է դժոխքը հիշում եք քարուքանդ արեց դժոխքը տեսեք ինչ ասեմ հոգով իջավ դժոխքը անբաժանելի աստվածությամբ քարոզեց հոգիներին ավերեց դժոխքը ազատեց այդ հոգիներին Երրորդ օրը հարություն առավ եւ երևաց աշակերտներին։ Միշտ հիշեք, Հիսուսը 40 օր հարություն առած մնաց, չէ՞։ Ինչ սովորեցրեց աշակերտներին, ես չգիտեմ։ Մի երկու երեք բան է գրած։ Բայց մի բան գիտեմ, որ աշակերտները այդ բաները սովորեցրին իրենց աշակերտներին։ Օրինակ Թադևոս անցյալ անգամ մենք կարդացինք, որ ոնց եկավ Հայաստան, հիշում եք։ Եվ ինչ եկավ, ասեց, գիտեք, ես Հիսուսի աշակերտն եմ եղել, թողեց գնաց կամ սպանեց, չէ, պատմեց, թե ինչեր է սովորեցրել։ Եվ մեզ թվում է սովորածներից մեկն էր Սուրբ Երրորդության եկեղեցու դավանությունն է անընդհոր եւ Որդվո եւ Հոգու Սրբու։ Ամեն։ Եսքանը Հիսուսի փառած թագավորության մասին։ Մնացածը ուրեմն մյուս անգամ։ Սա կոչվում էր, որ ես ձեզ պատմեցի, կոչվում էր դավանանքի երկրորդ մաս։ Ուրեմն մենք այսօր դիտավորյալ մեր խելքից բաներ չասեցինք, որտեղ սրանք պատասխանատու հայտարարություններ են։ Ինչ մեկնություններ են որ կար կարդացինք Գրիգոր Տաթևացու մեր այդ նշանավոր հայրերի մասին։ Երեկ չի առաջ օրը հեռուստացույցով մի հետաքրքիր հաղորդում էր, թե Տաթևացին սաղ իմացել են, որ սուրճը։ Հետո օրացույցին չնջել են անունը, պատարակից չեն կարացել չնջել։ Համարդ ասեցի, Մարդը մեռել է 4-500 տարի առաջ, էլի հալածվել է մեռաստեղն էլ։ Ես նշանակում եմ լուրջ սուրբ է եղել։ Մենք պիտի իրենց բարեխոսությունն էլ խնդրենք, չէ՞։ Աստվածամոր բարեխոսություն եւ մեր բոլոր սրբերի բարեխոսությունը։